Պան Միրզյան, ուրախ եմ ձեզ տեսնել, բայց մի տխուր լուր ունեմ։ Պարզվա ժողովրդավարության բաստիոնում 2 ամիս անվտանգության խորհուրդը չի կարողանում արձագանքել ազգային ժողովի պատգամավորի դիմումին, որը խնդրում է հայտնել օր և ժամ ծանոթանալու խաղաղության պայմանագրին։ Դուք հիմա կասեք, ես ինչ կապ ունեմ անվտանգության խորհրդի և դրա աշխատանքի հետ։ Ես ուզում եմ ներկաների համար արձանագրել, որ դրանից էլ առաջ տևական ժամանակ ես փորձեմ արել ԱԳՆ-ում ծանոթանալ պայմանագրի հայկական կողմի առաջարկներին, ադրբեջանական, այսպես, լրացումներին և հակառակը։ Լավ, 7 փակի տակ եք պահում այդ պայմանագիրը։ Հիմա ներկաների համար, մեզ հետևող հայրենակիցների համար, ի վերջո կարող եք 2 հարցի պատասխանել։ 4 անգամ, եթե չեմ սխալվում, փոխանակում է տեղի ունեցել դիվանագիտական կամ, չգիտեմ, այլ խողովակներով։ Ինձ հետաքրքիր է, կա մի բան, որի շուրջ հաջողվել է հասնել համաձայնության։ Այսինքն, իրենք առաջարկությունը ուղարկել են, դուք համոզել եք, որ չէ, այլ կերպ կարող է ձևակերպումը տեղի ունենալ, օրինակ, կա մի հարց, որի շուրջ համաձայնության հանգել եք։ Ի վերջո, չգիտեմ, բառը ճիշտ եմ օգտագործում, թե ոչ, միջնորդական առաքելությամբ են տեղի ունենում այդ փոխանակումները, հարցը սուղիղ չէ, տիկին Ջուլհակյանը էստեղ է, 3 ասաց, որ որևէ մեկի այսպես միջնորդական առաքելությամբ այդ գործընթացը տեղի չի ունենում, եթե դա այդպես է, խնդրում եմ պարզաբանեք, ինչպես է ընթանում պրոցեսը, որովհետև տարբեր են քննարկումները, տարբեր են գնահատականները, մեկ խոսվում է, որ ռուսական տարբերակն է քննարկվում, պայմանական արևմուտքի տարբերակն է քննարկվում, այս 2 հարցերը և արձագանքի ժամանակ ևս 1 հարց ունեմ, շնորհակալ եմ։ Շատ լավ, 4 փոխանակում չէ, ստեղության 4 ադրբեջանական փաստաթուղթ և առայժմ 3 հայկական փաստաթուղթ, վերջինը ստացել ենք, դեռ մեր արձագանքը չենք ձևակերպել, բազմաթիվ հարցերի շուրջ, ոչ իդեալական, ես կասեմ, բայց փոխընդունելի ձևակերպումներ հաջողվել են գտնել, ընդ որում ես նույնիսկ չէի չափի քանիսը ադրբեջանական առաջարկով վերջո քանիսը հայկական, այսինքն քննարկումներ են եղել, փոխանակումներ են եղել մտքերի, ինչ-որ փոխզիջումային տեքստեր ձևակերպել են։ Ցավոք սրտի, սա վերաբերում է ոչ հիմնական, ոչ առանցքային կամ առաջին կարևորության հարցերին, բոլոր այն առաջին կարևորության հարցերը դեռևս քննարկումների փուլում են և դրանց չէի վարանե ասել հիմնական մասում կողմերի դիրքորոշումները դեռևս բավական հեռու են իրարից, բայց ես ուզում եմ նաև կրկին ընդգծել, այո, բազմաթիվ այլ հարցերում, այլ պարագրաֆներում կամ նախադասությունների դեպքում կամ մտքերի դեպքում փոխզիջման հասնել հնարավոր եղել է։ Միջնորդություն այս բանակցային գործընթացում ըստ էության չկա, բանակցությունները ընդունված է համարել 2 կողմ, այլ բան, ինչպես գիտեք, ցանկացած այդպիսի հանդիպում քննարկում եղել է որևէ քաղաքում, որևէ 3-րդ երկրի կազմակերպմամբ, բացմամբ, ամփոփմամբ, սա է, մենք պայմանագրի շուրջ ընթացող բանակցությունների մասին մանրամասն տեղեկացնում ենք, մասնավորապես ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահ 3 երկրներին, և տիկին Խամենան, խնդիր չեմ տեսնում, որ ձեզ էլ տեղեկացնենք, այնպես որ կրկին հրավիրում եմ ձեզ ԱԳՆ-ը, ոչ մի մեծ գաղտնիք չկա, այսինքն, այո, երբ որ ես հրապարակային եմ ասում, ուզում եմ ասել, որ դուք կարող եք, մտավախությունը սայն է, որ վաղաժամ կամ սխալ պատկերացում ունենալ այս կամ այն մտքի կամ բանի դեպքում, այն պարագայում, երբ դա դեռ շարունակական գործընթացա, փաստաթուղթը գնում ա, փաստաթուղթը գալիս ա, բայց ընդհանուր գծերով տպավորություն կարող եք կազմել։ Պայմանով իհարկե դու գաղտնության հասկացնի փաստաթղթերին հասանելիություն ունեք, դրանից բխող նաև սահմանափակումներով։ Տարբերակի մասով,
A, արևմուտքի տարբերակ գոյություն չունի պարզապես, սարգելի գործընկերներ, քանի անգամ ասել ենք արխիվիստ մասին, ընթացքում եղել է ռուսական տարբերակ, որին մենք համաձայնություն տվել ենք, այսինքն պարամետրեր են եղել ռուսական տարբերակ, որը փաստաթուղթ, որը վերնագրված է եղել պարամետրեր։ Մենք համաձայնել ենք սա վերցնել որպես հիմք, ադրբեջանական կողմը ոչ։ Մնացածը ոչ մեկի տարբերակն, այսինքն հայ-ադրբեջանական տարբերակ ազդեցության։ Արևմուտքը մեզ որևէ փաստաթուղթ, արևմուտքը երևի հավանաբար նկատի ունեք հավաքական արևմուտքը, որևէ մեկը մեզ այդպիսի տարբերակ չի առաջարկել, ոչ հավաքական, ոչ էլ առանձին երկիր, ոչ էլ կազմակերպություն։ Արձագանք եք կտրում։ Արևմուտքի և պայմանական արևմուտքի և Ռուսաստանի տարբերակների այս դիսկուսը սկսվել է նրանից, որ կա այսպիսի տեսակետ, որ Ռուսաստանը առաջարկում է Արցախի հարցը թողնել ապագային։ Պայմանական արևմուտքը ասում է Արցախի հարցը այս պահին լուծենք և Արցախ-Ադրբեջանի կազմում։ Այդ տարբերակն է ընդունելի արևմուտքի համար։ Դուք այս քննարկումներին վստահ եմ ծանոթ եք, մամուլի հրապարակումներին, վերլուծաբանների, քաղաքական գործիչների, գնահատականների, դրա մասին է խոսքը։ Եվ ես ճիշտ հասկացա, որ ոչ Արցախի մասով, ոչ Հայաստանի Հանրապետության սահմանների դելիմիտացիայի մասով եւ այլն որևէ առանցքային համաձայնության մինչ այս պահ հասնել չի հաջողվել։ Երկրորդական հարցերի, չգիտեմ, խմբագրումների շուրջ է այս ընթացքում հաջողվել հասնել համաձայնության։ Ճիշտ եմ ձեզ հասկանում եւ խնդրում եմ արձանագրենք, որ փաստորեն կարող եմ ԱԳՆ-ում ծանոթանալ փաստաթղթին, այո, միստից հետո կպայմանավորվենք, կարծում եմ։ Ես ասեցի, ինչ ասեցի, դուք ինքը համառ կարծում եք, ասացի։ Դե ոչ հրաապարական չենք ասում, բան Միրզան, չի լինում այդ ընկալել ոչ պակաս չափով, ոչ ավել չափով։ Ես հրավիրեցի ձեզ ԱԳՆ-ը ծանոթանալու ընդհանուր գծերով փաստաթղթերին։ Եվ հարցիս, եթե կարելի է, այդ ինչ վերաբերում է հարցին, Արցախի հարցը ապագային թողնել, հիմա լուծել Արցախ-Ադրբեջանի կազմի տարբերակով եւ հիշում եմ հարցը։ Ես էլի եմ լսել այդպիսի սահմանումներ այն մասին, որ Ռուսաստան առաջարկում է Ղարաբաղի հարցը թողել ապագային, արևմուտքը առաջարկում է Ղարաբաղի հարցը լուծել հենց հիմա։ Այս սահմանումը ճշգրիտ չի, առնվազն արևմուտքի մասով։ Մի քիչ ձևակերպումները ես փորձեմ հիմա ներկայացնել ոնց են։ Ռուսական տարբերակը ենթադրում է Լեռնային Ղարաբաղի, այսինքն ռուսական տարբերակը, որ ինչ-որ պահ քննարկվել է և մերժվել է ադրբեջանական կողմից, կարգավիճակի պարզաբանում հետագայում, այս փաստաթղթով և այս գործընթացում, որ մենք ներգրավված ենք բանակցային, այս գործընթացը ենթադրում է, համենայն դեպս բանակցությունը սկսվել են դրանից և հիմա շարունակվում են այդպես, ենթադրում է Լեռնային Ղարաբաղի իրավունքների և անվտանգության հասցեագրման համար միջազգային մեխանիզմի ստեղծում, որտեղ այս մեխանիզմի պայման մեխանիզմի ներքո տեղի կունենա Ղարաբաղի, կրկնում եմ, Լեռնային Ղարաբաղի իրավունքների և անվտանգության հարցերի քննարկում և հասցեագրում Բաքու Ստեփանակերտ ուղիղ երկխոսության պայմաններում։ Շնորհակալություն, Ասպրոմ Կրպե։ Փաստաթղթի վերաբերյալ այդ հարցը չեմ ուզում անպատասխան թողել, այլ դուք, ես ասեցի, գտնում եմ այն, ինչ որ ասեցի, ամեն առանցքային հարցերով առայժմ համաձայնություն ձեռք բերել չի հաջողվել։ Բայց այդ հարցերից, որի պարագայում կողմերը որքան են հեռու միմյանցից, գնահատական չեմ ուզում մանրամասնել, որովհետև ամեն դեպքում տարբերություններ կան հարցից հարց։ Օրինակ, սահմանազատման պարագայում, դուք նաև դա հիշատակեցիք, գիտեք, որ Պրագայում տեղ ունեցած քննարկման, հանդիպման արդյունքում արձանագրվել է, որ սահմանազատումը պետք է տեղի ունենա բացառապես Ալմատայի հռչակագրի հիման վրա, և այժմ սա է քննարկվում։